Երբ որ մենք դուրս ենք գալիս Հայաստանի սահմաններից, այսինքն մենք պրոցեսների նայում ենք տարածաշրջանի տեսանկյունից, հա, Հայաստան, Վրաստան, Ադրբեջան, շատ ավելի շատ բան է տեսանելի դառնում, որովհետև եթե մենք դիտարկում ենք զուտ Հայաստան, լիքը բաներ չենք հասկանալու։ Եվ երեք այդ քո հարցազրույցը նաև ինձ օգնեց որոշակի այսպես իրադարձություններ դասավորել ինձ համար, եւ ինչը ստացվում, ստացվում է, որ Վրաստանում ընթացող պրոցեսները, որքան էլ որ տարօրինակ ուղիղ կապ են ունենալու նաև մեզ հետ, ինչպիսի հանգուցալուծում դրանք կունենան, հա, եւ այս պահին հետաքրքիր է, որ սցենարներից կովելյուցությամբ հրապարակեցիր մի սցենար, որով ենթադրաբար ռուսներն ու վրացիները քննարկում են հարաբերությունների կարգավորման տարբերակ, ըստ այդ տարբերակի, որը կովելյուցյան հիմքում էր, կգնա երկարաժամկետ այսպես պլանավորում սցենարի, համագործակցություն, և դրա փոխարեն Վրաստանը ինչ-որ տեսքով կստանա Աբխազիան և Հարավային Օսիան։ Ինչտեղ հետաքրքիր, որ ես ինչու էի այդ թեմաները ընտրել, որ այս շաբաթ քննարկենք, որովհետև հետևում էի ռուսական շրջանակներին, այդ նույն օրը, երբ որ դու էիր խոսում, հիմա չեմ ասում, որ Կրեմլի ագենտ ես, բայց նույն օրը, որ դու ես հարցազրույց տվել, ռուսական շրջանակներից էլ հրապարակեցին այդպիսի տեղեկություններ, որ վրացիների հետ նման քննարկում կա, հա, հիմա ինչ է տեղի ունենում, ինչքանով այն կարող է անդրադառնալ մեզ վրա, ես հասկանում եմ, որ Վրաստանի հարցի լուծման այս կամ այն կողմի լուծման պարագայում մենք ևս ամենայն հավանականությամբ թեքվելու ենք այդ կողմ, կամ թեքելու են մեզ այդ կողմ, այդպես է թե չէ։ Նայեք, այս թեման շատ հետաքրքիր է, որիս դե և ծավալում, փորձեմ նորից որոշ առումով ներկայացնեմ մտքերը և նոր ինչ-որ նաև, այսպես ասած, նոր տեսակետով։ Նայեք, ես բազմաթիվ անգամ և ես և տարբեր վերլուծաբաններ բացատրում եմ, որ գերտերությունների համար, այս տարածաշրջանում չկան առանձին վերցած պետություններ։ Կա տարածաշրջանային աշխարհագրություն։ Օրինակ, ռուսական կայսրությունը փորձեց ժամանակին վերցնել այս տարածաշրջանը ամբողջական։ Դրանից հետո ՍՍՀՄ-ը նույն սկզբունքներ ամբողջական վերցնել։ Օրինակ, անգամ նայեք ՍՍՀՄ-ի ուրեմն ռազմաքաղաքական էլիտան քննարկում էր 20-ական թվականներին տարբեր սցենարներ։ Օրինակ, Լենինը ինչ որ առումով կողմնակից էր թողնել Վրաստանի անկախությունը, բայց անգամ, ասենք, ազգությամբ վրացի կոմունիստական կուսակցության ղեկավարները, ասենք, Ստալինը օրջոնակից են, դեմ կանգնեցին, չնայած Ստալինը 46 թվականին այդ հարցին նորից, այսպես ասած, իր որոշ գրառումներում անդրադարձել է։ Նայեք, իրանք վերջիվերջո կանգնեցին նրա վրա, որ տարածաշրջանը ամբողջական է, այսինքն կա միասնական աշխարհագրություն, դու չես կարա պահել տարածաշրջանը, եթե պահում ես մի կտոր։ Օրինակ, հայ-ռուսական խնդիրները իրականում առաջացան 2008 թվականին։ Ինչի՞։ 2008 թվականին, հենց որ Վրաստանը գնաց ռուսական ազդեցությունից, ու մինչև արդեն 2008-ը դա կուլմինացիան էր։ Նայեք, մի քանի տարի շարունակ, մինչև 2008-ը, Վրաստանի տարածքում դուրս բերվեց, ուրեմն, ռուսական ռազմաբազաները։ Այդ ժամանակ պահպանվում էին Հայաստանում, Ադրբեջանում։ Վրաստանից հետո դուրս բերվեց նաև Ադրբեջանում Գաբալայի ռադիոլոկացիոն կայան։ Նայեք, այդ ժամանակ ես բազմաթիվ անձանց փորձում էի բացատրել, որ Հայաստանում այս ռազմակայանը դա քաղաքական գործոն է, դա կոպիտ ասած պրեստիժի գործոն է, բայց ոչ թե պրակտիկ ռազմական գործոն է։ Ինքը Վրաստանից, Գաբալայից հետո
այս Հայաստանի ռազմակայանը էլ չուներ Ռուսաստանի համար ռազմական ստրատեգիական նշանակություն։ Հա, կարող եք ասել, ես մոտավորապես իմ օպոնենտները գիտեմ ինչ կարող են մեջ բերել, այնտեղ ռադիոլակացիոն սահմանային, բայց դա ինքը կարա ուրիշ ձևով էլ, շատ ավելի չնչին գումարներով այլ տեղերից հսկել, հսկանում եք։ Ինքը նայեք, նույն ռազմակայանի առումով, ինքը եղել է ժամանակին Զակավկասկի վայենի օկրուգի փոքրիկ մասնիկը։ Զակավկասկի վայենի օկրուգը բաղկացած էր մոտավորապես, նու տարբեր ենտեղ ժամանակներ տարբեր, մինչև ասենք 240-250 հազար զինվորից, չէ, զինվորից, և տարբեր կետերում այս տարածաշրջանի այսպես բազաներից, ինքը պետք է կատարեր ֆունկցիա։ Եթե այդ ամբողջը էլ չկա, մնում է մի չնչին մասնիկը, որը ՆԱՏՕ-ի պատերազմի դեպքում ոչ միայն ֆունկցիոնալ չի, ինքը դառնում է, այսպես ասած, բեր, խի, որովհետև ինքը հաշված ժամերի ընթացքում ընկնում է շրջապակման մեջ, և Ռուսաստանը պետք է մտածի ոնց շրջապակումից հանի 5000 հոգու, կամ այդ 5000 հոգին ուղակի վերանալու է։ Դա ուղակի ուներ քաղաքական պրեստիժային նշանակություն։ Ու այստեղ խնդիրը, նորից եմ, ինչի ես այս կան խորացա, գալիս էր, որ հենց որ Վրաստանի կա, Ռուսաստանը կորցրեց Վրաստանը, այսինքն նայեք, փակվեցին դեպի Հայաստան լոգիստիկ բոլոր ճանապարհները, Հայաստանը դարձավ փակուղի, կոպիտ ասած Հայաստանը դարձավ Կալինինգրադ, օրինակ նույն Կալինինգրադը բավականին, այսպես ասած, գլխացավանքա չէ Ռուսաստանի համար, բայց դա իր տարածքն է, հանուն Կալինինգրադի, ինքը ասում է, ես կկիրառեմ ատոմային զենք անգամ, ինչի, ոտև դա իրա տարածքն է, այնտեղ բնակվում են իրա քաղաքացիները։ Հիմա վերցենք Հայաստանը, Հայաստանը առանձին վերցրած, այսպես փակուղային կարգավիճակով, ինչ ռազմաքաղաքական արժեք ունի Ռուսաստանի համար, եթե թողնում ենք հայկական միֆերը, նաք հայկական միֆալոգիայում, չէ, հայկական քաղաքական միֆալոգիայում, կա այն ուրեմն տեսակետը, որ ասենք ռուսները կարճած ուզում են մնալ ուրեմն հայ-թուրքական սահմանում, հայ-իրանական սահմանում, Զվարթնոց օդանավակայանում, նաև ընդ որում այդ հայտարողները տեղյակ չեն, որ տարիներ առաջ ռուսները սուսպոս Գյումրի օդանավակայանից դուրս էին եկել, հենց որ հայ-ռուսական խնդիր չէ, ոտե դա իրան պետք չէր, Զվարթնոց օդանավակայանում մնացել էր ընդամենը մի 3-4 հոգի, ու սահմանապա, ինքը սրանից մոտավորապես 10 տարի առաջ, մի քիչ էլ ավել, ունի մի շարք գրություններ ուղված Հայաստանի իշխանություններին, որ վերցեք ձեր թուրքական և իրանական սահմանը, պահեք, կանում եք, ինչի ես պետք ասենք տարեկան մոտավորապես կես միլիարդ դոլար ծախսեմ դրա վրա, ինչի սա պետք, այն ինչ որ ես փորձում եմ անել, առանց դրա էլ կանեմ, կանում եք, եթե հետախուզական կամ այդ, այսօրվա տեխնիկական հնարավորությունները ինձ թվում է բոլորին ծանոթ են, որ պետք չի տեղում մարդ լինի, էլի, կամ այդ մարդիկ պարտադրի ռազմաբազայի տեսքով ունեն, չէ, էտելեք ճիշտ, Բորիս, էտելեք ճիշտ, դա կարող լինել հանգիստ Հայաստանի քաղաքացիներ, բայց անգամ եթե դրանք չկան, արբանյակային հետախուզությունը ոչ մեկը ասում է չի արգելել, ինչի պետք է ինքը ասենք այս իր սուղ միջոցների ծախսի այդ գումարը, դրա համար, այսպես ասած, դա նորից եմ ասում, սա ունի քաղաքական նշանակություն, ինքը վստահ ընդվորում ինչ կկատարվի, եթե այդտեղից դուրս գան ռուս, ասենք, սահմանապահները, ուզում եք ասեմ ինչ կկատարվի, ասենք, 100 հազարավոր, նու սկզբից 10 հազարներով, իսկ հետո շատ ավել, Աֆղանիստանի, Պակիստանի, Աֆրիկայի,
արաբական ամենաչքավոր վայրերի բնակչիչները Թուրքիայի կողմից կողորթվեն այստեղ։ Ոչ միայն պարզ է, որ իրականում իրանք կողորթվեն։ Մի օրում, այսպես ասած, կգրոհեն Արարատյան դաշտավարն ու Երևանը, սոված բանակները, ու պարզ է, որ դրանք իրականացեն, ում կողմից կողորթվեն։ Այդ ժամանակ, այս հայ սնոբները, մի քանի հազար բանվոր հնդիկին երնեք կտան, որոնք էստեղ գալիս իրականում այս սևագործ աշխատանքներ։ Այդ անեկդոտ կա, չէ՞, որ ասում են միջև այդ հանգիստ Կամազով գնում էին։ Հա, մոտավորապես դա տեղի ունենա, Բորիս, հանգիստ ասեն Կամազով գնում էին, շատ ճիշտ է, հիշեցիք այդ անեկդոտը։